կապը անջատվում է, եթե լսվում է, ժողովուրդ ջան, բարև բոլորին, մի հատ ուղղակի գրեք, որ լսվում է, էլի։ Ուզում եմ այդ Վրանի ժողովրդին մի երկու խոսք ասել, որպես քանի որ սենց բաժան-բաժան են անում հայաստանցի, արցախցի, իմ սեփական օրինակով, ես պաթետիկ ինչ որ վերացական բաներ չեմ ասելու, ուղղակի իմ սեփական օրինակով պատմելու եմ, ոնց է այս ամենը եղել։ Պարզապես գրեք, որ լսվում է։ Ուրեմն Արցախյան 90-ականների պատերազմը, մեր Սյունիքը ռմբակոծվել է Արցախին հավասար։ Մեր Կապանը թե Գորիսը համահավասար մսաղացի տակ ա եղել։ Զոհերով հանդերձ, կամավորները բանը սահմանին հանդերձ, մեր, ասենք, խաղաղ բնակիչների կյանքը, դա պատերազմական կյանք ա եղել։ Ես գիտեմ, որ, ասենք, Երևանում եւ մնացած տեղերը էլի շատ-շատ դժվարին մութ ու ցուրտ տարիներ եւ այլն, եւ այլն, բայց կոնկրետ Արցախյան պատերազմը մեր սյունեցիների համար եղել է համահավասար։ Նույն ռմբակոծությունները մենք մանկություն կարելի է ասել չենք տեսել, դպրոցում դաս համարյա չենք արել, որովհետև մեր կյանքը, կյանքի ամեն դրսևորումը եղել է այդ գրադակոծության ժամերի արանքում, էլի մենք ամեն ինչը պետք է այդ նկուղներում, մեր կյանքը, այդ ամեն ինչը սարսափելի, վերջը տալոնով հաց եւ այլը, եւ այլը, բոլորդ էլ տեսել եք այդ ամեն ինչը։ Ու այդ ամեն ինչը մեր մանկությունը, որ տենց անցել ա, չէ, այդքան էմոցիաները, կարելի ասել կորուստ, կորուստները, մի կյանքի կորուստ մենք տվեցինք Արցախյան պատերազմին։ Երբ որ պատերազմը վերջացավ, թեկուզ համահավասար Արցախին ռմբակոծվեց մեր Սյունիքը, կոնկրետ մեր Կապանը եւ Գորիսը համահավասար ռմբակոծվել ա։ Օրինակ, մեր տան պատուհանները մենք չէինք հասցնում փոխեինք, ժողովուրդ ջան։ Անընդհատ այդ բաներից, ասկոլկաներից փշրվում էր, անասելի սով էր երկրում, նկուղները թալանում էին, իսկ պատերազմ էր երկրում, դուք բոլորդ գիտեք։ Երբ որ ավարտվեց պատերազմը, հետաքրքիր ա, որ Լաչինից էս կողմ ոչ մի տարածաշրջան չհամարվեց սահմանային գոտի կամ նույնպես պատերազմ տեսած գոտի։ Այսինքն մենք Գորիսում ապրելով, այդ ամեն ինչը տեսնելով, բայց մենք չտեսանք այդ զեղչերը։ Այսինքն Արցախում կար լույսի զեղչ, չգիտեմ ինչի զեղչ, օգնություններ, համահայկական հիմնադրամ, որը գալիս էր այսպես մեր աչքի առաջով, Գորիսով, անցնում էր, գնում էր Արցախ, ինչ որ մեր կյանքի ընթացքում կատարվում էր կամ ինչ որ հավաքվում էր, մենք բոլորս ասում էինք դե Արցախին ու նայում էինք դրան ճիշտ, ընդունում էինք, բայց օրինակ մեր Գորիսում ոչ մի տեսակ զեղչ չկար, թեկուզ 90-ականների մեր Գորիսը նույն ձևի ռմբակոծվել ա, նույն ձևի տները քանդվել են, հարևանի տունը փլվում ա, ասենք, մեր տան պատն ա փլվում, չգիտեմ, պատուհանն ա ջարդվում, մեկն ա ջարդվում, ամբողջ օգնությունը, որը տալիս են մեզ քաղաքացիներիս, դա դպրոցում մեզ տալիս են մի հատ սպիտակ մոմ, մի հատ սպիտակ մոմ եւ մի բանկա էլ կաթի փոշի, սենց կովիկ, սպիտակ կովիկ էլ վրեն նկարած։ Ու մենք ընենց երջանիկ դպրոցի երեխեքս վազում էինք տուն, որ ցույց տանք այդ մի հատ բանկա կաթի փոշին ու այդ մի հատ սպիտակ մոմը, որ մեզ բան են տվել, օգնություն են տվել։ Գուցե բոլորին պտի հասներ, գուցե հենց որ Կապանը եւ Գորիսը ռմբակոծում էր, մեզ էլ պտի հասներ։ Ես չգիտեմ այդ ով էր այդ ամեն ինչը վերաբաշխում, բայց ուզում եմ ասեմ, այդ պատերազմի ահավոր այդ ամեն ինչը մենք տեսել ենք, բայց մենք չենք ստացել ոչ մի տեսակի օգնություն, որովհետև Լաչինից էս կողմ չի եղել սահմանային գոտի։ Վերջին սահմանային գոտին Արցախ ավտոնոմիայի համարվել է Լաչինը։ Մենք էս կողմ ոչ մի բան չենք տեսել։ Հետո ուսանողական տարիներ, ուսանողական տարիներին ձեզ ասեմ, որ ես բազմաթիվ անգամ վերաբնակեցման ծրագրերով դիմել եմ այնտեղ, վերջը եւ այլ եւ այլ, աշխատանքի համար եմ դիմել եւ այլ եւ այլ։ Արցախի գյուղերում ինչպես էր, ես շատ-շատ եմ եղել։ Ասենք պատերազմից հետո նենց էր, որ այդ բոլոր տարածքներում մի հատ տենց մելիքական ընտանիք գրավում էր մի հատ գյուղ, գյուղ կամ այդ շրջան, ամուսինը բանկի տնօրենն էր, կնիկը դպրոցի տնօրենն էր, աղջիկը մանկապարտեզի տնօրենն էր։ Ոչ մի ձև անգամ աշխատանքի դու չէիր կարող այնտեղ ընդունվեիր, թեկուզ գյուղ ա կամ, չգիտեմ, նույն Լաչինն ա, էն մեկն ա, էն մեկն ա։ Դա իհարկե իշխանությունների մեղքն էր, բայց ուզում եմ ասեմ, անենց էր զավթած այդ ամեն ինչը, այն կարգի էր զավթած, որ ամեն մի գյուղ կամ սենց մի բան տված էր մի հատ ընտանիքին, եւ մենք էլի ոչ մի ձև այդ Արցախի ամեն ինչի արտերը, գյուղից գյուղ արտակցած, ինչ որ մի հատ մեծահարուստի, որը տեղում էլ չի, Մոսկվաներում նստած ա, եւ այլը, եւ այլը։ Մենք այն ժամանակ էլ չենք այդ հաղթանակի ոչ մի բանը ոչ տեսել ենք, ոչ օգտվել։ Ես ձեզ ասում եմ իմ սեփական օրինակով, ոչ անգամ այնտեղ գործի եմ կարացել ընդունվեմ, ոչ վերաբնակեցման ծրագիր, ոչ մի բան։ Ամենտեղ ինչ որ ձև էլի գումարի խնդիր, որ պտի մաղար։ Իսկ արցախահայերը, իրական արցախահայերը գյուղերում, որոնք իրոք ապրում են գյուղերում, ոչ թե ընդ Ստեփանակերտում են շուբաներով, սաղը դե տեսած կլինեք։ Իրական արցախցիները գյուղերում չքավոր, սոված, հավը ձու էր ածում, մարդիկ չգիտեին, այդ ձուն տանեն խանութ, օճառ բերեն, լվացքի փոշի բերեն, 2 ժամ տանտիկինը մտածում էր, տաներ այդ հավի ձուն խանութ, ինչ բերեր, այսինքն այդ մարդիկ էլ չեն օգտվել, օգտվել են ինչ որ մեծահարուստները եւ այլն, եւ այլն։ Քառօրյա պատերազմը, քառօրյա պատերազմը ես էլի եղել եմ Ստեփանակերտում։ Ամբողջ ժողովուրդը տագնապած։ Մեր ստեղի ջոկատները, բոլորը, ես իմ ճանաչած բոլոր մարդիկ, հայաստանցի բոլոր մարդիկ եղել են ընդե, եղել են ընդե առաջնագծում։ Նորից եմ ասում, իմ ճանաչած բոլոր տեսակի երևանցի, գորիսեցի, չգիտեմ, կապանցի, բոլոր մարդիկ քառօրյա պատերազմին, բոլորը իրանց ջոկատներով եղել են ընդեղ։ Ու սենց իրենց մի կտորը պահելու համար։ Հիմա ինչի են այս մարդիկ այսպես տրամադրված, որովհետև երբ որ պրծել ա այս մի պատերազմը, պատերազմի ավարտից հետո դժոխքը, որը մեր Հայաստան պետության մեջ սկսվել ա, իսկ իրական դժոխքը Հայաստան պետության մեջ սկսվել ա պատերազմից հետո, իրանք չեն տեսել։ Այնտեղ Հակարի կամուրջ ա փակվում, այդ սովն ա, այդ տանջանքն ա, իրանք այդ ամեն ինչը տեսնում են եւ մտածում են, որ ստեղ մարդիկ լավ վիճակում են, բարվոք վիճակում են, բայց այն դժոխքը, որը պատերազմից հետո եղել ա կոնկրետ Հայաստան պետության մեջ, արցախցիները դա չեն տեսել։ Այն հասարակ ապրող արցախցիները, գյուղերի արցախցիները իրանք չեն տեսել։ Դրա համար իրանք մտածում են, որ ինչ որտեղ մենք իրանց չօգնեցինք կամ մենք ենք մեղավոր եւ այլն եւ այլն, իսկ Հայաստանում իրական դժոխք էր, իրական դժոխք։ Կառավարության դեմ ծնողները ոռնում էին, թավալվում էին գետնին, ասֆալտին, գնում են հերացի, հերացի, ասում են ձեր երեխեն զոհվել է, ասում է չէ, իմ երեխեն չի զոհվել, չէին ընկալում, որ ասենք այտենց բան կա, դե այդ դիերի այդ ամեն ինչը սառնարաններում, Եռաբլուրում բոլորը տեսել եք ինչ էր կատարում։ Պատերազմից հետո Հայաստանում մի հատ դժոխք էր։ Արցախահայերը դա չեն տեսել, արցախահայերը հետո են եկել, հետո։ Այսինքն այն բանից հետո, երբ որ ռուսը նրանց պիտի այնտեղ պահեր, պաշտպաներ եւ այլ եւ այլ, հետո են եկել։ Այն դժոխքը, որ մենք անցանք, հայաստանցիներս անցանք այս պատերազմից հետո եւ հընթացս անընդհատ անցնում ենք, չէ՞։ Մարդիկ չեն տեսել, իրանք իրանց գյուղերում նստած, իրանց գործին են եղել։ Հիմա եկել են ստե, վրանի մեջ նստած ինչ որ մարդիկ, Արտակ Բեգլարյան ջան, 9 ամիս որ Հակարի կամուրջը փակ էր եւ սով էր Արցախում, դու ինչի էիր Հայաստանում։ Ես կոնկրետ եկել եմ ՄԱԿ-ի գրասենյակ, ՄԱԿ-ի գրասենյակի դեմ երբ որ ցույց էր արցախահայերի համար Հակարի կամուրջը փակվել էր, ես կոնկրետ այնտեղ կանգնած եմ եղել, հա, ՄԱԿ-ի գրասենյակի դեմը Երևան քաղաքում։ Դու ինչի էիր այնտեղ։ Դու խի չէիր բա Արցախում, արցախահայերի հետ։ Է որ մարդիկ սովի մեջ, խանութներում ոչ մի բան չկա։ Դու Երևանում էիր, չէ՞։ Երևանում տակ-տակ նստած, հիմա էլ այնտեղ էիր ցույց անում, Երևանում ՄԱԿ-ի գրասենյակի դեմը ցույց էիր անում։ Ես էլ եմ այնտեղ եղել, ՄԱԿ-ի գրասենյակի դեմ։ Բայց եթե դու արցախցիների պաշտպանն ես, իրանց մարդու իրավունքների նախկին պաշտոնյան դու ես եղել, բա դու խի չէիր այդ այնտեղ, հետաքրքիր ա։ Խի չէիր այնտեղ արցախահայերի հետ։ Մենք ստե ցույցը կանեինք, ոչինչ։ Դուք էլ այնտեղ մնայիք։ Չէ, քեզ սենց կառավարական տանում էին, բերում էին, տանում էին, բերում էին, չէ՞։ Ստեղ լավ էր, տաք էր։ Հիմա էլ նստել եք այդ վրանում ու մտածում եք, որ սենց պահանջներ կարաք ներկայացնեք։ 30 տարի գյումրեցին մինչև օրս սուս ու փուս ապրում է այդ դոմիկի մեջ, փտած, անձրևագալի վերևից կաթում է։ Գյումրի հələ գնանք ու տեսեք, մարդիկ դոմիկի մեջ ապրում են 30 քանի տարի սուսարած, սուսարած, դե ասում են պետությունը հարմար կլինի կտա, ոչինչ։ Երևանում բազմազավակ ընտանիքներ նկուղային հարկերում ապրում են, նկուղային հարկերում։ Ես 15 տարի է ապրում եմ վարձով, 15 տարի։ Պատերազմից հետո եկել եմ սահման, ամենա-Հայաստանի վտանգավոր կետը, եռաթեր շրջապատված թշնամիներով, բոլոր բարձունքներին նստած է թշնամին։ Բայց ինձ ասում են, քեզ տուն չի հասնում, բայց ես համաձայն եմ, ասում եմ, ինձ տուն մի տվեք, բայց տվեք արցախցիներին։ Ես երկու ձեռով համաձայն եմ, ինձ տուն պետք չի, ես էս վարձով տանն էլ յոլա կգնամ, թող իմ տունը տան արցախցիներին, էլ ինչ անենք ձեր համար։ Ձեզ այդ տուն տալիս են, տան գումար տալիս են, տալիս են, բոլորի տալիս են, էլ ինչ եք ուզում։ Ասում եմ, 30 տարի գյումրեցին նստած է դոմիկում, 30 տարի, սերնդե սերունդ տալիս է, արդեն երրորդ, չորրորդ սերունդն է գալի։ Մարդը նստած է դոմիկում, մի հատ պահանջ, մի անգամ չտեսանք ցույց անեն, մի անգամ չտեսանք մի հատ պահանջ ներկայացնեն կառավարությանը կամ նախկին կառավարությանը կամ եւ այլը եւ այլը։ Մի անգամ պետությանը մի բան չասեցին այդ մարդիկ։ Դե ոնց չհարգես իրանց։ Ամեն ձևի ձեզ օգնում են, մեզ պատերազմին տվել են մի հատ սպիտակ մոմ, մի հատ կաթի փոշի, էդ ա եղել, վсё։ Ամեն ձևի ձեզ օգնում են, աջակցում են։ Այսօր կառավարության բանը լսեցի, այդ հարցազրույցը էր սոցապնախարարության փոխնախարարի հետ, ասեց հիմա էլ ենք օգնում, բայց պետք է իրանց ընդհանուր զամբյուղը հաշվենք։ Եթե ընդհանուր զամբյուղը մարդը 55,000 դրամից քիչ է ընկնում, մենք էլի իրանց օգնում ենք։ Նենց չի, որ ընդմիշտ ա կտրվել էլի, պետք չի խաբել ժողովրդին։ Ընդհանուր զամբյուղը հաշվելու են, ովքեր որ օլիգարխ են, որ աղի հանքեր ունեն Երևանից դուրս, ամբողջ Արամի փողոցը Երևանին ամենակենտրոնական սիրտը Երևանի համարյա առել նստել են, նրանց ինչ օգնություն տան։ Մնացածի զամբյուղը հաշվելու են, մարդը 55,000 դրամից ցածր ա, ձեր զամբյուղի ամեն մարդու թիվը տալիս են։ Գումար են տալի, տունդ սարքի, չգիտեմ, ինչ ես ուզում, բոլորը ձեզ օգնում են, բարերարները ձեզ օգնում են, օլիգարխները ձեզ 20,000 դրամ տան վարձս չեմ կարող մուծեմ, երդվում եմ ձեզ 20,000 դրամ ա իմ տան վարձս, բայց ես համաձայն եմ, տանտիրոջ ասում եմ, լավ, մյուս ամիսը կտամ, ոչինչ, կարևորը ստեղ ըլնեմ, սահմանին ըլնեմ, պետությանս մի մարդ ավել ըլնի, բայց մենք ամբողջ կյանքը մի լավ օր չենք տեսել։ Ես իմ օրինակով եմ ասում, մնացած մարդկանց հետ գործ չեմ։ Մենք ամբողջ կյանքը պատերազմի մեջ ենք, ամբողջ կյանքը։ Ինչի համար? Արցախի համար։ Տուն պտի տան, ես ասում եմ, ինձ մի տվեք, արցախցիներին տվեք, ես համաձայն եմ, թող ինձ տուն չտան, ձեզ տան, բայց մի ասեք թշնամի, թշնամ, մի արեք անենց բաներ, որ արդեն ուժային կառույցը հելնի ձեր դեմ, դուք էլ աշխարհին, ձեր ամենագլխավոր նպատակը ի՞նչ ա, որ դուք ուզում եք աշխարհին ցույց տաք, որ մեր իշխանությունը ժողովրդավար չի, այդ մեկը չեք կարալու ցույց տաք, ես ձեզ ասեմ։ Շատ-շատ այդ հրապարակում տարանգի պարեք, չգիտեմ, այդ վրանի ժողովրդով, էդի բոլոր արցախահայերին չի վերաբերվում, վրանի ժողովրդով մի երկու տարանգի պարեք, չգիտեմ ինչ, ուժային կառույցներն էլ բան կանեն, որ ինչ որ անօրինական բաներ չանեք, բայց այն, որ դուք ուզում եք աշխարհին ցույց տաք, որ մեր պետությունը կամ մեր իշխանությունը ժողովրդավար չի, այդ մեկը չեք կարալու, որովհետև Եռաբլուրում 1000 անգամ այդ նույն իշխանությանը անվանեցին թուրք, երեսին թքեցին, թաշկինակով սրբում էր, թաշկինակով, բայց մի բառ, մի թարց բառ մեկին չէր ասում։ Ոնց կարաս դու այդ իշխանությանը ոչ ժողովրդավար հանես Ամերիկայի կամ եսի Մակրոնի աչքում կամ էմեկի։ Ցույց եք ուզում անեք, արեք, արեք, մինչև անօրինական, հակապետական որևէ քայլ։ Բայց որ ինձ լսեն արցախցիները, քանի տան փողերը տալիս են, վերցրեք այդ փողերը, տները կառուցեք, տները կառուցեք, մինչև տեսնենք ինչ ա լինում։ Մենք մեր կյանքը, ամբողջ մի կյանք տվել ենք Արցախի համար, էլի ենք է տալու։ Մենք էլ չենք փակում այդ թեման, էն էս չի փակել ենք, մոռացել ենք։ Տա ոնց կարանք մոռանանք, մի ամբողջ կյանք պատերազմի մեջ ենք։ Բայց դե հնարավորություն ա, իշխանությունը քեզ տալիս ա տուն գնելու հնարավորություն։ Դու ասում ես հրպանը, այնտեղ դպրոց չկա, ամեն ինչ է կա։ Ամեն ինչ էլ կա։ Մեր կողքի գյուղում հիմա դպրոց ա կառուցվում, նոր, ընդհանուր էս մի երեք գյուղերի համար։ Ժողովուրդ ջան, հատուկ մանկական ավտոբուս ա լինելու, որը երեխեքին ամեն օր տանելու է, բերելու է։ Դպրոցում լինելու են միայն մասնագետներ, իսկական, ոչ թե ինչ-որ գյուղի, ստեղից, ընդեղից, ով գործ չունի գնա պարապի, հատուկ մասնագետներ, բոլորը ատեստացիան անցած, որ գյուղի երեխեն ոչ մի բանով իր կրթական ծրագիրը չտարբերվի, ասենք, քաղաքի երեխու կրթական ծրագրից։ Խմբակները գործում ա երեխեքի համար։ Հանքերը կա, եկեք աշխատեք, ուզում եք դիրքապահ եղեք, ինչն ա ձեր սրտով, գյուղատնտեսական ծրագրերը կա։ Ինչ եք ուզում, էլի, ինչ եք ուզում, մենք ինչ ունենք, որ տանք ձեզ։ Էն գյումրեցին ինչ ունի, որ տանք ձեզ։ Էն Շիրակի մարզի գյուղերը աղքատության երևի, չգիտեմ, ամենացածր աստիճանն ա։ Ամենացածր։ Իսկ դու Արտակ Բեգլարյան, սասկվի նստի տեղդ, այնքան բան կասեմ, այնքան բան։ Ես քեզ մենակ մի բան եմ ասում, որ ընդ սով էր ու կամուրջը փակված էր։ Դու խի էիր Երևանում։ Դու Երևան ինչ էիր անում։ Հիմա էլ մենք ձեզ թշնամի ենք համարում, հա։ Էս ժողովուրդը տանջվելով տանջվել ա, էս ժողովուրդը ամեն ինչ տվել ա, ամեն ինչ, էս ա վիճակը։ Հայաստանն ենք զոռով պահում, ամեն օրը, որ լուսացնում ենք, պատերազմը չի սկսել դեռ։ Բոլորս էլ ամեն ինչ հասկանում ենք, որ սա խաղաղություն չի եւ այլ, հա, ասենք պետությունը հələ տանում է այդ գիծը, ասում է խաղաղություն, խա մինչեւ տենա ինչքան կարա ձգի։ Բայց ամեն օրը բոլորս էլ որ լուսացնում ենք, արդեն էդի մեր համար մի հատ չգիտեմ ինչ է։ Ու ինչի համար էս ամեն ինչը ինչից սկսեց Արցախից, որովհետեւ Սովետ Միությունը կռվախնձոր բոլոր տեղերն էլ տենց ա, չէ՞, անում Սովետական Միության այդ քարտեզի վրա, այնտեղ Աբխազիա, այնտեղ ուրիշ բան, ստեղ Արցախը կռվախնձոր սարքեց, որպեսզի երկու ժողովուրդներ իրար հանդեպ թշնամանան եւ այս դժոխքը չվերջանա։ Մենք հիմա լրիվ ուրիշ պլաններ ունենք, ես ձեզ ասեմ, լրիվ ուրիշ պլաններ։ Հայաստանի ժողովուրդը ուզում ա կառուցի հզոր Հայաստան, ուզում ա ստեղծի անենց Հայաստան, որ էլ ոչ մեկը մտքում չունենա հարձակվի Հայաստանի վրա։ Մեր ամբողջ ժողովրդի իրական այն սրտի մտադրությունը էդ ա։ Տուն, մուն, սոցիալական, չգիտեմ, այդ ասում խոսում ենք, բայց ընդհանուր բոլորով մենք իրական Հայաստանը ուզում ենք պահենք, իրական Հայաստանը, բացենք մեր հարևանների հետ կոմունիկացիաները եւ հզորացնենք այս երկիրը, որ էլ ոչ մեկի մտքով չանցնի Հայաստանի վրա հարձակվել։ Մտքներով չէ, մենք պետք է այդքան ուժեղանանք։ Թե դուք ինչ պլաններ ունեք, այդ ես չգիտեմ։ Եթե ուրիշ պլաններ ունեք, որևէ մեկը ուզում ա գնա Արցախը հետ բերի, ես ձեր հետ գալիս եմ։ Ոտով ենք գնում, ոտով եմ գալիս։ Ոնց եք գնում, գալիս ենք։ Եկեք գնանք, բա հեյ կառավարության դեմն եք նստել։ Եկեք գնանք, եթե որևէ մեկը 10 հոգի կգան, դե կկանգնի, կասի գնում ենք գրավենք, ես գալիս եմ, եկեք գնացինք, բայց եկեք կառավարության դեմը նստել եք, գյուղերը չեք գալի, սահման չեք գալի, չգիտեմ, ինչ ա ձեր ուզածը, ինչ ա, իշխանության փոխվելը, այդ չեք կարալու, այդ շատ մարդ ա ուզում, ժողովուրդը ընտրություն կկատարի, իրավական պետության մեջ արդար ընտրությունով կընտրի ում որ կուզի։ Ստացեք անձնագրերը, դուք էլ ընտրեք։ Պրծավ։ Թատրոն ա էլի, նայելու ենք, պրծնելու ա, ոչ մի բան։ Բայց շատ զգուշ եղեք ձեր խոսակցականի մեջ, վրանի ժողովուրդ, այդ հրապարակի վրանում նստած ժողովուրդ, շատ զգուշ եղեք ձեր խոսակցականի մեջ, որովհետև դուք լրիվ արդեն կարմիր գծերը հատում եք ու սրա վերջը հեչ լավ չի, ես ձեզ ասում եմ, հեչ լավ չի։ Մեր երկիրն էլ մնալու է անկախ Հայաստան, անկախ։ Ստե Պուտինի տորթ էր, չի լինելու, ու Պուտինի դրոշակով եսիմ ինչ է, ստե չի լինելու, մենք այս գոհ ենք, գոհ ենք, չի լինելու տենց բաներ։ Անկախ, իրավական, ժողովրդավար Հայաստանի Հանրապետություն, պրծավ, կեցցե Հայաստանը։